Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Հարց երկրորդ. Եթե այս ամենը գիտակցում էի, այդ պահին, 78 թվականին, ես զգուշացնում էի, ապա ինչու չդիմեցի ժողովրդին և նախընտրեցի հրաժարվել նախագահի պաշտոնից։ Պատասխան, նախ և առաջ ժողովրդին բացեի բաց դիմել եմ պատերազմ, տեղահաղություն, հոդվածում։ Իսկ նախագահի պաշտոնից հրաժարվել եմ քաղաքացիական պատերազմից խուսափելու նկատառումով։ Ինչու ես մարդված եմ։ Խաղաղության իմ ծրագիրը տապալելուն ուղված իրենց գործողություններում իշխանության ներսում ձևավորված խմբավորմանը անունով չեն տալիս։ Դուք շատ արդեն փորձված գործիչներ եք, հասկանում եք ամեն ինչ։ Իշխանության ներսում ձևավորված խմբավորմանը հաջողվել էր քայքայել խորհրդարանական մեծամասնությունը և ինձ փաստորեն զրկել քաղաքական ուժերի աջակցությունից։ Մի տերմին կարացում էին «Արմենտավազք»։ Այդ է տեղ ունեցել։ Այս առիթով ուզում եմ մի գաղտնի բացահայտել։ Անշուշտ իշխանության ներսում, այսինքն Վազգեն Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի շրջապատում ոչ բոլոր ուժերն էին, որ գոհ էին իրադարձությունների նման զարգացումը։ Շատերի, այդ թվում բանակի, ազգային անվտանգության, ոստիկանության, երկրապահի որոշ շրջանակների կողմից ես ստացել եմ աջակցության լուրջ առաջարկներ և այդ հեղաշրջումը զսպելու պատրաստականություն։ Աջակցության առաջարկ եմ ստացել նաև Ռուսաստանից հանձին նախագահ Ելցինին, ինչի մասին վերջինս հրապարակավ հանդես է եկել իմ հրաժարականին հաջորդ օրը։ Տեսագրությունը կարող եք տեսնել համացանցում։ Ես վերջել եմ աջակցության բոլոր այդ առաջարկները, կրկնում եմ բացառապես քաղաքացիական պատերազմից խուսափելու համար։ Վազգեն Սարգսյանը և Ռոբերտ Քոչարյանը պատրաստ էին նման պատերազմին։